ձեր հրապարակված գրքին անդրադառնանք, քանի որ այս թեմային է առնչվում, ինչու ինքնորոշման որոշ հակամարտություններ ավարտվում են անկախության ճանաչմամբ, իսկ ուրիշ որոշները ցեղասպանությամբ, Լեռնային Ղարաբաղի դեպքը։ Այո, սեպտեմբերին տպագրվեց այս գիրքը, 2024-ի ամռանը ես միջազգային հանդեսներից մեկում, որը այդ հանդեսը նվիրված է հակամարտությունների կարգավորմանը, մի հոդված էի հրապարակել եւ եվրոպական մի հրատարակչություն առաջարկեց մենագրություն գրել եւ իրենք պատրաստեն, իրենք տպագրել, իրենք տարածել եւ այլն։ Ես համաձայնվեցի սիրով եւ սեպտեմբերին տպագրվեց գիրքը, կա նաեւ Amazon-ում, այսինքն կարող է ցանկացած մարդ ձեռք բերել։ Ի դեպ ասեմ, որ գրքի գնի, եկամուտների եւ այլնի հետ կապված ես ոչ մի կապ չունեմ։ Ինձ ուղղակի մի քանի գիրք են տրամադրել եւ ստացել են համաձայնություն, որ մնացած հարցերով իրենք կզբաղվեն։ Ինձ համար այս խնդիրը պարտքի խնդիր էր Արցախի նկատմամբ, եւ ավելին ասեմ, ես համարվում եմ, որ իսկապես Արցախի խնդիրը չի փակվել։ Բայց մի բայց կա։ Նրանք, ովքեր այդպես են համարում, նրանք պիտի իրենք իրենց հարց տան, իսկ ինչ են անում իրենք, որ այդ հարցը չփակվի,